Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը խստորեն քննադատել եւ մարդկության դեմ ուղված վիրավորանք է որակել շաբաթվա սկզբին Սիրիայում խաղաղ բնակության դեմ իրականացված հարձակումը, որ ենթադրաբար կատարվել է քիմիական զենքի գործադրմամբ. A chemical attack that was so horrific. Սիրիայում անմեղ մարդկանց, այդ թվում կանանց, փոքր երեխաների ու անգամ հրաշք նորածինների դեմ իրականացված քիմիական հարձակումը, նրանց մահը վիրավորանք է մարդկությանը. And even beautiful little babies, their deaths. Ասադի վարչակազմի այդ զազրելի գործողությունները չեն կարող հանդուրժվել։ Երբ դու մահաբեր քիմիական զենքով սպանում ես անմեղ երեխաների ու նորածինների, անցնում ես շատ ու շատ կարմիր գծեր, երեխաների այդ տեսարանները շատ են ազդել ինձ վրա, եւ ին վերաբերմունքը Սիրիայի եւ Ասադի նկատմամբ փոխվել է։ When you kill innocent children, that is so lethal. My attitude toward Syria and Assad has changed very much. Սպիտակ տան ղեկավարը Ռուսաստանի մասին որևէ խոսք չի ասել, ավելի վաղ սակայն փոխնախագահ Մայք Փենսն ու արտգործնախարար Ռեքս Թիլերսոնը հստակ քննադատել էին նաև Կրեմլին։ Որպես հրադադարի ինքնահռչակ երաշխավորներ Ռուսաստանն ու Իրանը բարոյական մեծ պատասխանատվություն են կրում այդ զոհերի համար, հայտարարել էր պետքարտուղարը ընդգծելով՝ տեղի ունեցածը ցույց է տալիս, թե ինչպես է գործում Ասադը՝ դաժանաբար ու անպատկառ բարբարոսությամբ։ Well, there's no doubt in our mind that the Syrian regime under the leadership of Bashar al-Assad. Որևէ կասկած չկա, որ այս սարսափազդու հարցակման համար պատասխանատու է Սիրիայի իշխանությունը։ Կարծում ենք ժամանակն է, որ ռուսները քննության առնեն իրենց շարունակական աջակցությունը Ասադի վարչակազմին։ Երեք առավոտյան Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան ու Ֆրանսիան ումակյան վտանգության խորհրդի օրակարգ մտցրին Իդլիբում քիմիական զենքի օգտագործումը դատապարտող բանաձևի նախագիծ, որով գազային հարցակման ողջ պատասխանատվությունը դրվում է Ասադի վարչակազմի վրա։ Ընդ որում, մակում Վաշինգտոնի դեսպան Նիկի Հելին հայտարարեց, Նահանգները պատրաստ է համապատասխան միջոցներ ձեռնարկել առանց անվտանգության խորհրդի որոշմանը սпасելու։ We know that if nothing is done, these attacks will continue. Եթե քայլեր չձեռնարկվեն, այսպիսի հարձակումները կշարունակվեն։ Ասադը որևէ պատճառ չունի դրանք դադարեցնելու, քանի դեռ Ռուսաստանը շարունակում է պաշտպանել նրա վարչակազմը։ Աղերսագին դիմում եմ իմ գործընկերներին, մանրազնն ինքննել իրենց խոսքերը այս խորհրդում։ Մենք շարունակաբար կրկնում ենք միևնույն պնդումները, աջակցություն հայտնելով խաղաղության գործընթացին, որը շարունակաբար ոտնահարվում է Ասադի վարչակազմի կողմից։ To see the use of chemical weapons. Պաշտոնական Մոսկվան միջդեռ շարունակում է սատարել Ասադին, պնդելով, թե Սիրիայի կառավարական զինուժն ընդամենը հարվածել է խոշոր զինապահեսներից մեկին, որտեղ ահաբեկիչները քիմիական զենք են պահել։ Ողբերգությունից անմիջապես հետո որևէ մեկը մուտք չի ունեցել այդ շրջան, որևէ մեկը, եւ համապատասխանաբար ոչ մեկ չէր կարող իրատեսական եւ ճշտված տեղեկություն ունենալ։ Ըստ այդմ, ցանկացած տվյալ, որ կարող էր ունենալ ամերիկյան կողմը կամ այլ երկիր, չէր կարող հիմնված լինել օբյեկտիվ նյութերի ու վկայությունների վրա։ Փոխարտգործնախարար Սերգեյ Ռաբկովն էլ պնդել է, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ ներկայացված բանաձևը Ռուսաստանի համար ընդունելի չէ։ Դրա միակ նպատակն է կատարվածի ողջ պատասխանատվությունը դնել Ասադի վարչակազմի վրա եւ ավելացնել ճնշումը Դամասկոսի նկատմամբ։ Սա պետք է հիմնով իմ փոխվի։ Սիրիայի արտգործնախարարությունը եւս ժամեր առաջ բացառեց իր մեղսակցությունը կատարվածին միաժամանակ ընդգծելով. Ասադի վարչակազմը երաշխիքները պահանջում, որ միջազգային հետաքննությունը կլինի չքաղաքականացված եւ անաչառ։ Վերջին տվյալներով Իդլիբում իրականացված հարձակման հետևանքով զոհվել է 80-ից ավելի խաղաղ բնակիչ, այդ թվում 30 երեխա։